Օրերս ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքում Մայրաքաղաքի Զաքարիա Սարգսակյանի փողոցի տներից մեկից մի քանի օր առաջ կատարված գողության վերաբերյալ տեղեկություններ ստացվեցին։ Համագործակցելով նույն բաժնի քրեական հետախույզների հետ, համայնքային ոստիկանները շուտով ճշտեցին կասկածյալի ինքնությունը։ Ըստ նախնական վարկածի, գողությունը կատարել էր Արարատի մարզի Ջրաշեն գյուղում հաշվարված և Երևանի Զաքյան 14 տանն ապրող Հենրի Արզումանյանը։ Իրացնելով ստացված տեղեկությունները, իրավապահները պարզեցին նաև Արզումանյանի գտնվելու հնարավոր վայրը և փետրվարի 27-ին նրան բերման ենթարկեցին ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին, որտեղ էլ կարճ ժամանակ անց խոստովանեց։ Փետրվարի 25-ի գիշերը մտել եմ, վեգալել եմ, մի մասը տարել եմ, մի մասն էլ մի օր հետո նորից տարել եմ, հանձնել եմ։ Փետրվարի 24-ից 27-ն ընկած ժամանակահատվածում օգտվելով տանտերերի բացակայությունից ջարդել էր դրան պականը, մտել տան առաջին հարկ ու գողացել շինարարական գործիքներ, պղնձե մալուխներ և էլեկտրական շարժիչ։ Գողոնից ազատվել էր հաջորդ 2 օրերի ընթացքում, մոտ 800 000 դրամ արժողության ապրանքը որպես մետաղի ջարդոն, վաճառելով ընդամենը գումարել կազմելա 30 000 Դուժողը կատարվածի մասին ոստիկանություն չէր հայտնել։ Գողության դեպքն արագ բացահայտելու շնորհիվ համայնքային ոստիկանները կարողացան հայտնաբերել ու արգրավել նաև գողոնը։ Քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 4-ից 5-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք։ Արձանագրված կողոպուտի 1 և մարմնական վնասվածք հասցնելու 7 դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 8, խարդախության 7 և հյուրացման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4 և խարդախության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 1 մարզվել է, 11-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ 35-ամյա Էդուարդ Խաչատյանը գողության բազմադրվակ դեպքերի համար այս տարվա փետրվարի 26-ին հայտնվեց ոստիկանության վաղարշապատի բաժնում։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ այսպես ասած հյուրախաղերի էր եղել նաև Վայոց ձորի մարզում։ Գողության ահազանգը ոստիկանության Եղեգնաձորի բաժնում ստացվել էր օգոստոսի 11-ին։ Գետապ գյուղի բնակիչներից մեկը ոստիկանությունում հաղորդում էր տվել, որ գիշերը անհայտ անձը պայեստային դրան պլաստմասե շերտերը քանդելով մտել էր իր խանութն ու գողացել մթերային ու տնտեսական տարբեր ապրանքներ, պատճառելով 1.5 միլիոն դրամի վնաս։ Հանցագործության բացահայտման միջոցառումներն այն ժամանակ արդյունավետ չեղան, իսկ Խաչատյանը շարունակեց հանցարշավը։ Ամիսներ անց, սակայն, ստիպված էր վերադառնալ Վայոց ձորի մարզ, ոստիկաններին ներկայացնելու նաև օգոստոսի 11-ին կատարածի հանգամանքները։ Էդուարդ Խաչատյանը կալանավորված է, քննությունը շարունակվում է։ Տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Որ դեպքում քաղաքացիներին կարող է տրվել 5 նմուշի անձնագիր և անձնագրի ժամկետի երկարաձգման հնարավորություն։ 2014 թվականի հունվարի 1-ից դադարեցվել է 5 նմուշի անձնագրերի տրամադրումը, բացառությամբ օտարերկրյա պետություններում գտնվող այն դիվանագիտական ծառայությունների, որտեղ դեռ ներդրված չէ կենսաչափական տվյալներ պարունակող էլեկտրոնային անձնագրային համակարգը։ 5 նմուշի անձնագրեր կարող են ստանալ նաև մինչև 16 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները և 16 տարին լրացած նախազորակոչային տարիքի արական սեռի քաղաքացիները։ Ցանկության դեպքում նշված կատեգորիայի անձին 5 նմուշի անձնագրի փոխարեն կարող են ստանալ կենսաչափական տվյալներ պարունակող անձնագիր։ Մինչև 2014 թվականի հունվարի 1-ը ստացած անձնագրերը կարող են օգտագործվել մինչև դրանց վավերականության ժամկետի լրանալը։ Եթե դրանց վավերականության ժամկետը երբևէ չի երկարացվել, այն կարող է երկարացվել 1 անգամ 5 տարով։ Դրա համար կարող եք ներկայանալ բնակության վայրի անձնագրային ծառայություն և 1 պատուհանի սկզբունքով իրականացնել անձնագրի վավերականության ժամկետի երկարաձգման գործընթացը։ Դրա համար պարզապես պետք է այցելել բնակության վայրի անձնագրային ծառայություն։ Հետևյալ գործընթացի համար գումար չի գանձվում և իրականացվում է տեղում։